Բարև ձեզ։ Մեր հերթական թողարկման իրադարձությունները նվիրված են տյառն ընթառաջի տոնին։ Ամեն տարի փետրվարի 13-ին և 14-ին հազարավոր հավատացյալներ մասնակցում են տիրոջն ընթառաջ ելնելու գեղեցիկ տոնին։ Տարբեր տարիների փետրվարի 13-ից 19-ի շաբաթում Շիրակի և Արցախի թեմերում ոծվել են նորակառույց սրբավայրեր։ Վարկյաններ անց մենք միասին կվերանայենք անցյալի իրողությունները։ Ամեն տարի փետրվարի 13-ի վաղ առավոտյան մայրաթորի աշխատակիցները նախապատրաստվում են օրվա կարևոր իրադարձությանը՝ տյառն ընթառաջի նախատոնակին։ Երեկոյան ժամերգությունից հետո հայ առաքելական բոլոր եկեղեցիների բակերում վառվում է տոնական խարույկը, մայրաթորում վեհապար հայրապետն է վառում կրակը։ Այդ օրը նա նաև օրտնում է աշխարհի 4 կողմերը։ Տյառն ընթառաջի հիմքում ավետարանական պատմությունն է։ 40-օրական Հիսուսին Աստվածամայրն ու Հովսեփը տաճար են տանում։ Ըստ հրեական օրենքի, յուրաքանչյուր արու զավակի ծննդից 40 օր հետո ծնողները քահանայից նորածնի համար օրհնություն էին խնդրում։ Տաճար մտնելիս տիրոջ ծնողներին ընթառաջ է գալիս Սիմեոն ծերունին, որը հայտնությամբ գիտեր, որ մանուկն աշխարհի փրկիչն է։ Հրեշտակը նրան ասել էր. «Մահ չես տեսնի, մինչև փրկչին չտեսնես»։ Զավակին եկեղեցուն ընծայել նշանակում է դաստիարակել ու կրթել նրան ազգային եկեղեցական նկարագրի համաձայն, ասում են հոգևորականները, նրանք հատկապես այս տոնին հորդորում են Սուրբ Ընտանիքի, Հովսեփի և Մարիամի օրինակն աչքի առջև ունենալ։ Գեղեցիկ այս տոնի խորհուրդը մարդկանց մտքերում իմաստավորվում և ամրապնդվում է տարեց տարի։ Եթե խորհրդային տարիներին շատերն իրենց բակերում էին կրակ վառում և շուրջ պար բռնում, այսօր բոլորն են եկեղեցի շտապում։ Մարդիկ խոստովանում են, որ խարույկի շուրջ արարողությունները կնմանվեն խաղի, եթե խորհուրդն ամբողջությամբ չընկալեն ու ընդառաջ չգնան տիրոջը։ Տրնդեզի ժողովրդական տոնակատարությունն այսօր էլ գրեթե նույնությամբ պահպանվել է և առնչվում է նորահարցների և առաջիկա բերքի օրհնության հետ։ Փետրվարի 14-ի գլխավոր հերոսները նորապսակներն են։ Գարեգին II հայրապետի տնօրինությամբ տյառն ընթառաջը հռչակվել է նորապսակների օրհնության օր։ Այդ օրը բոլոր եկեղեցիներում կատարվում է նորապսակների և երիտասարդ զույգերի օրհնության կարգ։ Իսկ օրինակ 2003 թվականի փետրվարի 14-ը Արտաշատի շուրջ 100 նորապսակների համար նշանավորվեց այն փաստով, որ կենտրոնական հրապարակում արժանացան վեհապար հայրապետի օրհնությանը։ Այս տոնը երիտասարդներին մեկ անգամ ևս հիշեցնում է եկեղեցում իրենց կնքած հավատարմության և սիրո ուխտի մասին։ Տարեց տարի տյառն ընթառաջն ավելի մեծ ժողովրդականություն է ձեռք բերում։ 2003 թվականի փետրվարի 15-ին Գարեգին II հայրապետի սրբազան կոնդակով Սուրբ Սահակ Սուրբ Մեսրոպ շքանշանով պարգևատրվեց ակադեմիկոս Վարազդատ Հարությունյանը։ Այժմ Լուսահոգի Վարազդատ Հարությունյանն այդ ժամանակ 94 տարեկան էր։ Արդեն ուներ Գարեգին առաջին երջանկահիշատակ հայրապետի շնորհած Սուրբ Գրիգոր Լուսավորիչ պատվո բարձրագույն շքանշանը։ Ճարտարապետության դոկտոր, պրոֆեսոր, հայ ճարտարապետության հետազոտող, տեսաբան ու պատմաբան, Հայաստանի արվեստի վաստակավոր գործիչ Թորոս Թորամանյանի անվան մրցանակի դափնեկիր Վարազդատ Հարությունյանը նախագահել է Ալեքսանդր Թամանյանի հիմնած հնությունների պահպանության կոմիտեն, աշխատել է Հայաստանի Պոլիտեխնիկական ինստիտուտի ճարտարապետության ամբիոնի վարիչի պաշտոնում, հեղինակ է բազմաթիվ գիտական աշխատությունների։ Նրա ղեկավարությամբ վերականգնման աշխատանքներ են կատարվել Մայրաթոր Սուրբ Էջմիածնում ավելի քան 50 վանքերում և եկեղեցիներում, Սուրբ Ռիփսիմեյում, Գայանեյում, Գեղարդավանքում, Խորվիրապում։ 40-ական թվականների վերջերին էլ հիմնանորոգվել է նաև մայր տաճարը։ 2011 թվականի փետրվարի 19-ին Շիրակի թեմի առաջնորդ Միքայել եպիսկոպոս Աջապահյանի ձեռամբ օծվեց գյումրեցի Արտաշես Սարգսյանի բարերարությամբ կառուցված մատուռը, որը կոչվեց Սիրո Բարեխոս Սուրբ Սարգսի անունով։ Չերքես կոչվող ձորեզրին կառուցված աղոթատեղին տեսանելի է Գյումրիի տարբեր անկյուններից։ Հոգևորականները փաստում են, որ վերջին տարիներին նկատելի մեծացել է երիտասարդների հետաքրքրությունը եկեղեցական ծեսերի և տոների նկատմամբ, և որ հատկապես Սուրբ Սարգսի տոնին է լեցում լինում նորակառույց սրբավայրը։ Գյումրին հայտնի է եկեղեցաշինության հարուստ ավանդույթներով, գյումրեցիները առանձնահատուկ կերպով են կապված եկեղեցուն, երկրաշարժից հետո նրանց առաջին ապավենը եկեղեցին դարձավ։ Աղետից ընդամենը մի քանի օր անց Սուրբ Աստվածածին արդեն գործում էր, մխիթարելով սգավոր համայնքին։ Երկրաշարժից տուժած բոլոր եկեղեցիներն այսօր կանգուն են լեցուն հավատացյալների սիրով և աղոթքով։ Թեմի առաջնորդի ջանքերով եկեղեցիներին կից իրականացվում են սոցիալ-կրթական բազմաթիվ ծրագրեր, ինչպես մեծերի, այնպես էլ փոքրերի համար։ Գործում են երիտասարդաց միություններ, որոնք բարեգործական ակցիաներով բնակարաններ են գնում անօթևանների համար, ծերախնամ հաստատություն, մանկապարտեզ, հայորդաց տուն, իսկ կրթական բազմաթիվ ծրագրերի շնորհիվ մարդիկ նոր մասնագիտություններ են ձեռք բերում։
2012 թվականի փետրվարի 19-ին Արցախի թեմում գործող եկեղեցիների թիվն ավելացավ ևս մեկով։ Պարքև Սրբազան նոծեց Մարտակերտի շրջանի Վաղուհաս գյուղի Սուրբ Մարիամ Աստվածածի նորակառույց եկեղեցին։ Անցյալում մի քանի եկեղեցիներով փառավորված Վաղուհասը խորհրդային տարիներին զրկվել էր աղոթատնից։ Նոր եկեղեցին կառուցվեց ծնունդով Վաղուհասցի ռուսաստանաբնակ գործարար Գրիգորի Հայրապետյանի բարերարությամբ։ Եկեղեցու բացումը յուրօրինակ նվեր դարձավ գյուղին ազատագրման 19-րդ տարեդարձի արթիվ։ Մարդիկ հիշում են, որ Արցախյան պատերազմի տարիներին չկար մի տուն, որ տանիք ունենար, ամենուր մոխիր էր ու ավերածություն, բայց գյուղացիներն իրենց համախմբվածության, հավատով և աշխատասիրությամբ օգնեցին բարերարին կառուցել հավատի տունը։ Այսօր գյուղը ծաղկուն համայնքի է վերածվել, շուրջ 600 բնակիչ ունեցող Վաղուհասում Տեր Հովանես Քահանա Հովանիսյանն է սպասավորում։ Տեր Հոր խոսքով, եթե նախկինում մարդիկ անգամ եկեղեցական տոների անունները չգիտեին, այսօր արդեն իրենք են պահանջում հոգևոր թեմաներով հաճախակի հանդիպումներ կազմակերպել, հոգում են եկեղեցու կարիքները, հպարտանում իրենց հերոսական անցյալով ու վերազարթոնքով։ Հաջորդ շաբաթը եկեղեցու նախորդ տարիների պատմության մեջ առատ է պարգևատրություններով։ Գարեգին II-րդ ամենայն հայոց հայրապետը գնահատել է արվեստի, գիտության, առողջապահության ոլորտի նվիրյալների, բարերարների, ովքեր և ինչի համար են արժանացել մեր եկեղեցու բարձր պարգևներին։ Բաց մի թողեք մեր հաջորդ փետրվարի 20-ից 26-ի օրագիրը։ Այդ շաբաթվա ընթացքում մենք անդրադառնալու ենք նաև 2001 թվականին տեղի ունեցած ձեռնադրությանը հիշարժան այլ դեպքերի։ Միասին վերհիշենք մեր ոչ վաղ անցյալի իրողությունները, որպեսզի կարողանան գնահատել այն, ինչ կատարվում է այսօր։